Այսօր առավոտյան Քրիստինե Վարդանյանը, որ գրաֆիկ էր ցույց տալի, այդ ինքը տանը նստած չգծեց այդ գրաֆիկները, դա Organized Crime and Corruption Report-ից մեջբերում էր, այսօրվա բարձրաստիճան պետական պաշտոնյայի ընկերությանը պատկանող դրամական հոսքերի վերաբերյալ։ Էլ եմ ասում, Քրիստինեն նստած ինքը չի գրել, ինքը ճիշտ է, Excel շատ լավ գիտի, բայց ինքը ստացել է կազմակերպված հանցագործության և կոռուպցիայի վերաբերյալ միջազգային ծրագրում։ Դա բայց ինձ թույլ չի տալի վերկենալ ասել, ամբողջ քաղաքապետարանը կոռումպացված է, ծրարներով փող է շրջանառվում։ Ես հարցս ուղղեմ երկու հարգարժան փոխնախարարներին, երկուսն էլ բավականին երկար ժամանակ է համակարգում աշխատում են։ Ես կխնդրեի ուղղակի, դուք քանի որ Տիկին Մինասյան ասեցիք, հա, ասեցիք ես չեմ եղել, ընտեղից չեմ գալի, այդին բնագավառը չի, ես կխնդրեի ուղղակի ես հպանցիկ մի հատ անդրադառնայիք, էլի։ Եվ երկրորդը, խոսում ենք իրավական պետության մասին, կա հստակ սկզբունք, անմեղության կարգավարկած, բռնեք, դատեք, ասում եք կգա այդ օրը, է հա, ահեղ դատաստանի օրն էլ ա գալու, 6.5 տարի ա Տիկին Մինասյան, մենք 18 թվականի նոյեմբերի 13-ն, ինչն է, 13-ն, չէ, հաստատ, բայց 18 թվականը չի, որ ասեք այ մեկ կգան կնալենք, էլ եմ ասում, 6.5 տարի ա, ձեր քաղաքական թիմը իշխանություն ա, 6.5 տարի ինչն ա ձեզ խանգարել, փախել են, ասեք 10-25 հոգու վրա կա քրեական գործ, չէ, ասեք, անուններով ասեք, հետո քրեական գործը դեռ փաշ չի, դեռ փաշ չի, թե ձեր վրա վերագրում եք ոստիկանի, քննիչի, դատախազի, դատավորի, կլյուչնիկի, միգուցե նաև դայիչի գործառույթ, հաստ կա, ասեք, չկա, ես ծաղիկ նկարել չի։